Ուրբաթօրյա ողջույններ, իմ լավ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է։ Ուրբաթօրյա հաղորդումը ձեզ է ողջունում մուլտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Multiknik-ը։ Լքերեմայինը։ Իհարկե, նաև ձեզ ողջունում են ձեր սիրված բոլոր մուլտիպլիկացիոն կերպարները, հատկապես Մաշան, ինչպես նաև մեր լավագույն բարեկամները, ապաչիներն են ձեզ ողջունում։ Գիտեք ինչ ունեն, քաղցր ձողիկներ, թխվածքաբլիթներ, արևածաղկի սերմեր, կրեկերներ, չիփսեր, բացի դրանից, որպես մրցանակ նվեր, ապաչին ձեզ համար պատրաստել է համեղ հավաքածու, այստեղ այս պարկի մեջ ամեն ինչ կա։ Երբ որ դուք մասնակցում եք մրցույթին, հաղթող եք ճանաչում, Քերի Multiknik-ը հրավիրում է իր տաղավար եւ անպայման հաղթողներին նվիրում է ապաչի հավաքածու։ Այսօր պետք է նամակներ ընթերցեի, բայց բազմաթիվ փոքրիկների խնդրանքով նորից անդրադառնալու ենք փոքրիկ ներկայացումների, հեքիաթ ներկայացումների։ Եթե հիշում եք, մեր հաղորդումներից մի քանի հաղորդումներում մեզ հյուր եկան սինեմայի փոքրիկ թատրոնի դերասանները։ Տեսեք, մեր նամակներում փոքրիկներ կան, որ գրում են Քերի Multiknik, եւս մեկ անգամ կցանկանայինք դիտել Կիկոսի մահը, Հովհաննես Թումանյանի Կիկոսի մահը փոքրիկ ներկայացումը սինեմայի փոքրիկ թատրոնի դերասանների կատարմամբ։ Ես հենց այս պահին ձեզ կցուցադրեմ այդ հեքիաթը, ավելի ճիշտ, բայց ասեմ նաեւ, որ մենք ունենք ինչ առաջնախաղ։ Կիկոսի մահը դուք դիտել եք, բայց քանի որ շատ եք խնդրում հենց հիմա այդ ներկայացումը կդիտեք, Կիկոսի մահը ներկայացումից անմիջապես հետո առաջնախաղ է, երկու ներկայացում, էլի ներկայացնում են սինեմայի փոքրիկ թատրոնի դերասանները։ Մեկը կլինի Սուտլիկ Վոսկանը, ըստ Հովհաննես Թումանյանի, մյուսը Խնկո Ապոր Գայլուգարը։ Եկեք դիտենք Կիկոսի մահը, վերհիշենք այս ներկայացումը, հետո նոր անցնենք պրեմիերայի, այսինքն առաջնախաղ։ Քերի, դեպի Multiknik հեքիաթային աշխարհ, առաջ։ Հովհաննես Թումանյան, Կիկոսի մահը։ Լինում է չի լինում, մի աղքատ մարդ ու կնիկ են լինում։ Սրանք 3 աղջիկ են ունենում։ Ես, ու մեկը ես։ Մի օր հերը աշխատելուց է լինում, ծառավում է։ Փոքր աղջկան ջուրն է ղրկում։ Աղջիկ ջան, Հա, հեր ջան, գնա աղբյուրը ջուր բեր, ծառավ ներա։ աչքիս վրա հեր ջան։ Աղջիկը կուժն առնում է գնում աղբյուրը։ Լա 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 լա։ Աղբրի գլխին մի բարձր ծառ է լնում։ Իս ծառը որ տեսնում է, իրեն միտք է անում։ Հիմի որ ես մարդի գնամ ու որդի ունենամ, անունը դնեմ Կիկոս։ Կիկոսը գա, էս ծառը բարձրանա ու վեր ընկանի, մեռնի, վայ, Կիկոս ջան, վայ, որդի ջան։ Տեղն ու տեղը ծառի տակին նստում է։ Սկսում սուք անել։ Գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոզ, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին, վայ, Կիկոս ջան, վայ, որդի ջան։ Էս մարդ ու կնիկ սպասում են, տեսնում են փոքր աղջիկը չի գալիս։ Միջնեք աղջկան են ուղարկում սրա հետևից։ Աղջի, մի գնատես քորը տնչի ուշացավ։ Ծառավ ներանք տո։ Միջնեք աղջիկը գնում է դեպի գյուղի աղբյուրը։ Փոքր քույրը սրան որ հերվից տեսնում է, ձեն ավելի է բարձրացնում։ Արի, անվախտ մորքուր, արի տեսքում Կիկոսին ինչ ա եղել, վայ։ Ինչ Կիկոս։ Բայց ես ասին, գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոզ, անունը Կիկոս, վեր ելավ ծառի, ցած ընկավ քարին, վայ, Կիկոս ջան, վայ, որդի
Գորում է միջնեքուրը, նստում փոքր քրոջ կողքին ու միասին սուք են անում։ Սրանց մերը սպասում է, տեսնում է չկան, մեծ աղջկան է ձեն տալիս։ Աղջի, մի գնատես քրայդ ինչ եղան, գնացին հետ չեկան։ Այս մեծ աղջիկը գնում է, տեսնում երկու քուրն էլ աղբերի գլխին նստած լաց են լում։ Քա ընչեք լաց են լում աղջի։ Բա չես ասի, մեր այս պուճուր քուրը գնաց մարդի, ունեցավ որդի։ Գդակը բոբոզ, անունը Կիկոս։ Վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան։ Վայ քումո քիրին Կիկոս ջան։ Սա էլ գլխին տալիս սրանց հետ սուք է անում։ Սրանց հոր պրոշը արդեն ծարավից ճաքում է։ Հա էլի։ Այ կնիկ։ Ծառավ մերանք, այս մեր աղջիկները ինչ եղան։ Հեսա, գնան դրանց հետևից։ Հերվից իրենց մորը հենց տեսնում են թե չէ ձեն են տալիս։ Արի, ամբաղ տատի, արի տես քո թորան գլուխն ինչ է եկել, վայ։ Ինչ թորայ աղջի, գժվար։ Բա չես ասի, այ մեր, գնացի, մարդ։ Աղջի, էդ երբ ասի, համբերի մեջ են, գնացի մարդի, ունեցա որդի։ Գդակը բոբոզ, անունը Կիկոս։ Վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան։ Վայ քարանար քու տատի ակաջները, սենց բան չլսեի Կիկոս ջան։ Տիկին, ուշքի եկեք, տիկին։ Լավ եմ, արդեն լավ եմ, դու քու կարպետը բռնի։ Մերն էլ ծնկներին խփում է։ Եվ։ Հա, չոքում սրանց կողքին ու միասին սուք են անում։ Սրանց հերը սպասում է, տեսնում է կնիկն էլ գնաց չեկավ, ասում է. Գնամ տեսնեմ ես ինչ պատահեց, որ սրանք իրար հետևից գնացին, մնացին աղբերումը։ Հա, գնա։ Կնիկն ու աղջիկները հենց սրա գլուխը հերվից տեսնում են, ձեն են տալիս։ Արի, ամբաղտ պապի։ Հա, պապի։ Արի տես քո թորանը ինչ է եղել, վայ։ Ինչ թոր, ինչ եք ասում։ Բա չես ասի, մեր ես պուճուր աղջիկը գնաց մարդի։ Հետ երբ հասցրեց։ Հա հերջան, գնաց մարդի, ունեցավ որդի։ Գդակը բոբոզ, անունը Կիկոս։ Վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան։ Սրանց միջի մի քիչ խելոքը հերն է լինում։ Ճիշտ ասում։ Ասում է. Այ հիմարներ, ինչ եք նստել էստեղ ու սուք եք անում։ Ինչքան էլ սուք անեք, ինչքան էլ լացել եք, հո Կիկոսն էլ կենթանանալու չի։ Եկեք գնանք մեր տունը։ Հա։ Մարդ կանչենք, ժամ ու պատարակ անենք, Կիկոսի քելը խտանք բարձնենք։ Վեր կացեք։ Գնացինք մարդի, ունեցանք որդի, գդակը բոբոզ, անունը Կիկոս, վեր ելավ ծառին, ցած ընկավ քարին, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան։ Դու մի ասիլ, սրանց ունեցած չունեցածը մի եզն է լինում։ Այս եզը մորթում են, ժողովուրդ են կանչում, ժամ ու պատարակ անում։ Թող Աստված օղորմի մեր Կիկոսին, աշխարհքի կարգն է այդպես, մարդ ոնց եկել է, այդպես էլ պիտի գնա այս աշխարհքից։ Բարով գնաս Կիկոս ջան։ Ունեցած, չունեցածներն էլ գյուղի ժողովրդին կերցրին, խմցրին, Կիկոսի քելեխը տվին, նոր հանգստացան։ Էստեղ են ասել, խելքի պակասը աղքատության պատճառն է։ Վերջ։ Հիշում եք, այսինքն վերհիշեցինք այս փոքրիկ ներկայացումը, ապրեն մեր փոքրիկ դերասանները։ Իսկ առաջնախաղի համար, որ առաջի անգամ հենց այսօր դուք պետք է դիտեք Սուտլիկ Որսկանը ներկայացումը և Գայլն ու գարը։ Հա,
Այս ներկայացումների համար որպես շնորհակալություն մեր ապաչի ընկերությունը բոլոր դերասաններին փոքրիկ այսպիսի հավաքածուներ կտա նվեր։ Իսկ մինչ այդ պետք է նրանք իրենց հեքիաթով մեզ ուրախացնեն, որ այս նվերները ստանան։ Պատրաստ եք, նորից գնալու ենք հեքիաթային աշխարհ։ Այս անգամ սիրելի փոքրիկներ առաջ նախ դիտելու Հովհաննես Թումանյանի սուտլիկ բորսկանը, մյուսը որ ասացի ինչ հիշեցիք։ Ապրես խնկոաբեր լայլն ու գարը։ Դե ձեզ բարի դիտում առաջ։ Հովհաննես Թումանյան սուտլիկ բորսկանը։ Հորս կնունքով, մորս ծնունդով, ավեր կացանք մի օր 5 ու 6 հոգով, Թրով թվանքով բորսի գնացինք։ հադիներ, ուդիներ, չոտիներ, Մարտիներ երես էր, ես էի, գնացինք բորսի։ հու, հա, սարեր, ծորեր, դուզ գնացինք, Որտեղ բորսկար սուսուփուս գնացինք։ որտեղ, ահեր, Կուզերկուզ գնացինք։ Գնացինք շատ թե քիչ։ Միներ տեսնենք, 3 լիճ։ Երկուսը ցամաք, մնի մեջն էլ ըսկի ջուր չկա։ միներ տեսնենք, ես անջուր լճում, ալողում էլ ճճում, իրեքած սպիտակ բատ, Երկուսը սատկած, մին էլ ըսկի կենթանի չի։ հադի, տուր հատուր, Թվակ չունեմ, ահուդի, տուր հատուր, ես էլ չունեմ, չատի մատի, Մենք էլ չունենք, բա ինչ անենք։ հորես ձերը, հաստ ու բարակ, կարճ ու երկար մի պետ կար, Երեսն առավ նշան բռնեց մինել տրխկ։ որ կրակեց, նա կրակեց։ ես զարկեցի, Որ զարկեցի, գետին փրվեց։ Ամեն թևը հին գազուկես։ հադի դանակ, Դանակ չունեմ, ահուդի դանակ, ես էլ չունեմ, չատի մատի, Մենք էլ չունենք, բա ինչ անենք։ հերս էլ ունի, բերան չունի, Էսավ բերան դանակը Քաշեցինք, հատին մարդեց, չկարած, հուդին մարդեց, չկարած, չատին, չկարած, մատի, չկարած, Ժետել։ չկարած։ ես քաշեցի, մորթեցի, ամորթեցի, վեր քցեցի, աբադ մի ասիլ, Մի կոմեշ ասա, հատին շալակից, չկարած, շլակեց, չկարած, չատին, չկարած, մարտի, չկարած, Ժետել։ չկարած, ես շալակեցի, գնացինք, Գնացինք, հասանք միտեղ, միներ, տեսնենք երեք գեղ, Երկուսի տեղը ըսկի չի եվում, մնումն էլ ըսկի տուն չկա, Ես անտուն գյուղում, ամիտուն գտանք, Էդ տան մեջ 3 պարավ։ Երկուսը մեռած, մնի բերանումն էլ ըսկի շունչ չկա, Իսան շունչ պարավ է, Դեսման եկավ, դենման եկավ, մի կես բրինց գտավ, ու 3 պղինց, Երկուսը ծակ, մին էլ ըսկի տակ չունի, տղերք, Ամեն։ Ինչ ա եղի, ինչ կա, աս եկեք, բադով փլավանենք, Ջուրը լցինք էտ անտակ պղինցը, մեջը դրինք էտ բադն ու բրինցը, անկրան էպեցինք, էպեց, բադն ու բրինցը գնացին, մնան ջուրը, որսից եկած, սոված մարդիկ, կերանք, Կերանք։ կերանք, Կերան։
Մենք էլ կերանք, ուֆ, ոչ աչներս բան տեսա, ոչ վերաններս բան մտա, ոչ աչներս բան տեսա, ոչ վերաններս բան մտա, ոչ աչներս բան տեսա, ոչ վերաններս բան մտա։ Խնկո ապեր, գայլն ու գարը, մի ամլի գար, իրեն համար ջուր էր խմում արվակից։ Մեկ էլ դեմի ծորակից, գոյլ է կծրում վերևը, խոսքի տոնով իս ձևը։ Իս ինչ լրպություն, ինչ հանդգնություն, այ դու պսլնքոտ ոչխարի լակոտ, դու ինչի տեր ես, որ գաս դնչովըտ, քթովըտ, պնչովըտ, ջուրս, պղտորես, բրնեմ դունչըտ, կտրի շունչըտ։ Մի բարկանա, պարոնգը, կենից ցած եմ քանիկայ, այնպես բան ես ասում որ։ Սուտ եմ ասում այ լղպոր, էտ էլ չլնի հել բանը, չեմ մոռացել եմ բանը, որ հենց էստեղ, նույն օրը, հայհոյեցի իմ հորը։ Մի տարեկան դեր չկամ։ Եղբայրը տերանս գամ։ Ես մի ծին եմ ինուճար։ Խնամի տերան պատճառ, կամ մեկը ձեր պիղծ ցեղից, էլ շար չգաս քո տեղից, ձեր շների, հովիվների, ողը, քեզնից ես հանեմ, տես գլուխը ինչ բերեմ։ Ասավ հասա գարանը, առավ թրավ անտարը։ Իստեղ ինչն է գլխավոր, Ուժեղի մոտ միշտ են թույլն է մեղավոր։ Տեսակ իմ սիրելի փոքրիկ հեռուստադիտողներ, ինչ զվարճալի եւ հետաքրքիր ներկայացում էին պատրաստել մեզ համար սինեմայի փոքրիկ թատրոնի սաները։ Շնորհակալություն ձեզ այս գեղեցիկ ներկայացման համար։ Շնորհակալություն է նաեւ նրանց հայտնել մեր մշտական լավագույն բարեկամ Առատաձեռը, Ապաչի ընկերությունը, նրանց նվիրելով Ապաչի հավաքածուն։ Սաներ, մենք էլ Ապաչի շնորհակալություն հայտնենք։ Գնացինք։ Դե ինչ, իսկ ինձ մնում է, սիրելի փոքրիկներ, հիշեցնել մեր հասցեն, որպեսզի ուղարկեք ձեր առաջադրանքները, գուցե հեքիաթները, նկարները։ Մեր անփոփոխ հասցեն է քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Multiknik հաղորդմանը։ Իսկ հիմա եկավ հրաժեշտի պահ։ Ձեզ հրաժեշտ են տալիս Քերի Multiknik-ը, մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ, մեր լավագույն բարեկամ Ապաչի ընկերությունը եւ սինեմայի փոքրիկ թատրոնի սաները։ Իսկ վերջում ասում ենք ամենակախարդական խոսքը միասին։ Ալբուլդա։ Ալբուլդա։ Այո, շնորհակալություն հայտնենք եւ փոքրիկներին գեղեցիկ ներկայացում մեզ մատուցելու համար։ Շնորհակալություն մեր Ապաչին, որ բոլոր դերասաններին, փոքրիկ դերասաններին այսպեսի նվերներ մատուցեցին։ Իսկ մեզ մնում է սիրելի փոքրիկներ հրաժեշտ տալ ձեզ։ Իհարկե, դուք կարող եք բացի նկարներից, առաջադրանքներից ձեր նամակներում նաև գրել Քերի Multiknik-ին, թե ինչ ներկայացում կցանկանայիք Քերի Multiknik-ը բեմադրել սինեմայի փոքրիկ թատրոնի դերասանների հետ, հետո արդեն ներկայացնել եթերով որպես հեռուստատեսային ներկայացում։ Դուք ձեր նամակներում գրեք։ Իսկ ձեր նամակները, նկարները եւ առաջադրանքները, որպեսզի հասնեն Քերի Multiknik-ին, ես ամեն անգամ հիշեցնում եմ մեր անփոփոխ հասցեն։ Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, Multiknik հաղորդմանը։ Սիրելի ծնողներ, մեծ է ձեր փոքրիկների համար բաժանորդագրվեք Multiknik YouTube-յան էջին։ Ինչու՞, որովհետև այս հեքիաթները կարող եք դիտել այնտեղ։ Վերջ, Քերին ասում է վերջ, իր հայտնի նշանն է անում, որ մեր եթերային ժամանակը սպառվում է, Քերի, վերջացնում ենք։ Ժամապահ Քերին։ Ծիրան, դու այստեղ ես։ Ծիրանը։ Մուլտաշխարհի բոլոր հերոսները, սինեմայի փոքրիկ թատրոնի դերասանները, Ապաչի ընկերությունը եւ Քերի Multiknik-ը ձեզ հրաժեշտ են տալիս խոնարհվելով։ Միշտ նոր հանդիպում, իմ փոքրիկ բարեկամներ, Աստված ձեզ պահապան։ Ալբուլդա։ Baba zip bop, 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 baba zip bop.